Սահմանադրական դատարանի կազմը փոփոխելու վերաբերյալ Վենետիկի հանձնաժողովի պատասխանը դեռ չստացած խորհրդարանի իշխող խմբակցության 50 պատգամավորի նախաձեռնությամբ օրենքի նոր նախագիծ է շրջանառվում։ Հանրաքվեի փոխարեն հարցը ազգային ժողովի դահլիճում լուծելու տարբերակով։ Եթե այն ընդունվի, դադարելու են 12 տարուց ավելի պաշտոնավարած անդամների լիազորությունները, իսկ այդպիսիք երկուսն են՝ Ֆելիքս Թոխյանն ու Հրանտ Նազարյանը։ Մյուս դատավորները շարունակելու են պաշտոնավարել մինչև 12 տարին լրանալը։ Բացառությամբ Ալվինա Գյուլումյանի, որը պաշտոնը շուտով լքելու է կենսաթոշակի անցնելու պատճառով։ Դատարանը նախագահ չի ունենալու, մինչև թափուր տեղերը չլրացվեն, որից հետո միայն դատավորներն իրենց կազմից են ընտրելու նոր նախագահին։ Քննարկման փուլում կարող է շատ բան փոխվել, իմ ասած ընդամենը դա, եւ եկեք չշտապենք։ Եթե հանրաքվեի նախագծով Հրայր Թոմասյանը պետք է առհասարակ լքեր սահմանադրական դատարանն, ապա այս տարբերակում դադարելու են նրա միայն որպես նախագահի լիազորությունները, բայց անդամի կարգավիճակով նա կշարունակի պաշտոնավարել, եթե չհրաժարվի։ Իրավապաշտպան Ռուբեն Մելիքյանի իշխանության այս նոր մոտեցումը կրկին ապօրինի ու հակասահմանադրական է համարում, քանի որ ինչպես ինքն է ասում, ժողովրդից այս կերպ խլում են բացառապես իրեն պատկանող իշխանությունը։ Նախաձեռնությունը ուղղակիորեն պայմանավորված է այն հանգամանքով, որ այլևս երբեք Նիկոլ Փաշինյանը անձնապես եւ իմ քայլը, հարկապես իմ քայլը չեն կարողանա վայելել այնպիսի հանրային աջակցություն, որը բավարարի որևէ հարակվե անցկացնելու։ Երբ իշխանությունը ՍԴ կազմը փոխելու համար հանրաքվեր նշանակում, պնդում էր, թե այս հարցը ժողովուրդն իր կամարտահայտման պետք է լուծի եւ ոչ թե իրենք պատգամավորները, այնինչ այժմ հանրաքվեն կորոնավիրուսի պատճառով այլևս չի կայանա, իսկ իրավիճակն այնուամենայնիվ ազգային ժողովի դահլիճում իշխող մեծամասնության կողմ քվերների շնորհիվ կարող է հանգուցալուծվել։ Արդյոք այս դեպքում ժողովրդի կարծիքը հարցնելն օթում կախված չի մնա։ Այս պարագայը մնում է երկրորդ տարբերակը ժողովրդին, ժողովրդի կողմից 72% վստահության քվե տված պատգամավորների եւ ազգային ժողովի միջոցով այդ հարցի պատասխանը գտնելու։ Բոլորս հասկանում ենք, որ Հայաստանի Հանրապետության հիմա այսօրվա վիճակում հնարավոր չէ հարակվե անցկացնել։ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները իրենց գերակշիռ մեծամասնությամբ վստահում են Հայաստանի Հանրապետության իշխանությանը, Հայաստանի Հանրապետության վարչապետին։ Երբ պետք է պետությունները կենտրոնանային բացառապես իրենց հակահամաճարակային խնդիրների վրա, մեզ մոտ մենք գիտենք ինչպեսի խայտառակ վիճակ է եւ դրա փոխարեն առիթը օգտագործվում է արտակարգ դրության եւ քաղաք հավաքների արգելքի այս խայտառակությունը դաշտ բերելու համար։ Թեև խորհրդարանում հերթական նստաշրջանն ավարտվել է, բայց առաջիկայում արտահերնի ստեր կլինեն։ Ըստ Ալեն Սիմոնյանի, հավանական է, որ այս նախագիծը եւս ներառվի դրանցից մեկի օրակարգում։ Հայկ Սահակյան, Պարուհի Ներսիսյան, Երկիրն Այսօր։